Ամենայն հավանականությամբ մենք գործ ունենք վագինիզմի հետ։ Ասեմ, որ այս խնդրի հետ բախվող մարդիկ շատ էմոցիոնալ անկայուն են լինում, շատ հաճախակ ունենում են վատ տրամադրություններ և բժշկի դիմելությունը բավականին դժվարացած է լինում։ Ձեր ամուսինը այս հարցին լուծում տալ չի կարող, և բոլոր այն իրավիճակներում, երբ կանանց մոտ տպավորություն է ստեղծվում, թե ամուսնու մոտ էրեկցիան շատ վատ է, դրա համար ինքը չի կարողանում իրականացնել սեռական հարաբերություն, սա իհարկե շփոթմունք է։ Առաջնայդ փորձեք ինքները ձեզ պարզաբանում տալ, արդյոք դուք չունեք վախեր ու տագնապներ հարաբերությունների ժամանակ, արդյոք ձեր մոտ չի առաջանում մկանային կծկումներ և լարումներ, որոնք անհնար են դարձնում սեռական հարաբերության իրականացումը, ասենք այդքանից հետո նորմալ է, որ ամուսնու մոտ էրեկցիան կորումը։ Իհարկե այս խնդրի ամենավատագույն տարբերակի դեպքում անցնում են օրերը, միշտ ասել եմ ես այս նախադասությունը, օրերը դառնում են շաբաթներ, շաբաթներն ամիսներ, ամիսները տարիները, մի թողեք, որպեսզի խնդրին այդքան բարդանա, եթե արդեն անցել են օրերը ու շաբաթները ու ձեր մոտ չի ստացվում հարաբերություն, էլ չի ստացվելու, ուզում եք սպասեք մի օր, ուզում եք սպասեք մի շաբաթ, չի ստացվելու, սա արդեն խնդիր է առաջացել, բլոկադա է առաջացել և պահանջում է խիստ մասնագիտական մոտեցում, ընդ որում ստեղ կուսաթաղանթը հատելով կամ մատով բզբզելով հեշտոցը հարցը լուծում չի ստանում, ստեղ պահանջվում է մասնագիտական սեքսոլոգիական մոտեցում։